Հակոբյան, դուք ներգրավված եք, հա, որպես փաստաբան, թե սեփական նախաձեռնությամբ եք ստեղ։ Տեսեք, սա այս քրական գործով ես հանդիսանում եմ Գրիգորի Խաչատուրովի ընկերոջ Էդգար Արշակյանի պաշտպանը, արդեն իսկ ում արդեն արկա է մեղադրանք, հանդիսանում եմ նրա փաստաբանը, Էդգար Արշակյանի անունը գլխավոր դատախազի միջնորդության մեջ շահարկվել էր, որպես այսպես ասած եկեք մեկ ընդմիշտ մոռանանք զորամասի տարածք հասկացողությունը, դա անշարժ գույք է, որը որ 90-ական թվականների կեսերից երբևիցե որպես զորամաս չի ծառայել, այսինքն ոչ մի ռոպե, հեսա կնշեմ, ուրեմն որպես զորամաս երբևիցե չի ծառայել Հայաստանի Հանրապետությունում, Պաշտպանության նախարարությանը հատկացված բոլոր զորամասերը, բոլոր տարածքները, բոլոր ենթակառուցվածքները հատուկ նշանակության հողամասի տակ են ընդգրկված եղել։ Դրանից հետո դրանք իրավական 5 ստացել են 2005 թվականին իրավական 5 ստանալուց հետո դրանք որպես զորամաս երբևիցե առկա չեն եղել։ Ինչ վերաբերում է այն հարցին, որ դրանք անոտարելի տարածքներ են, թե անոտարելի տարածքներ չեն, դրա պատասխանատուն երբևիցե չի կարող հանդիսանալ Էդգար Արշակյանը, որովհետև տվյալ տարածքների օտարելիության պայմաններ օրենքը նախատեսում է, արկա է մի շարք հիմնավորումներ, թե որ պայմաններում տվյալ տարածքները կարող են օտարվել, այսինքն նշանակություն փոխելով եւ այլնով դրանք անոտարելի տարածքներ չեն, դրանք օտարելի են, սակայն իրավական որոշակի հիմքերի առկայության պայմաններով։ Հիմա հանրությանը ինչպես է, այսինքն որ երկու անգամ բանկ է դրվել 18 միլիոն գումար է վերցվել, դա խնդիր է։ Տեսեք, 18 միլիոն գրավ վերցնելը եւս իրականությանը չհամապատասխանող տեղեկություն։ Ես ինչու եմ սենց դետալային նշում, որովհետև գլխավոր դատախազը ազգային ժողովում զբաղված էր ուղակի մանիպուլյացիաներով, որովհետև տվյալ գույքի համար երբևիցե 18 միլիոն դրամ գումար չի վերցվել։ 2016 թվականի օգոստոսի 12-ին Գրիգորի Խաչատուրովը ձեռք է բերել բնակարան Վանաձոր քաղաքում, հանդիսանալով 3-րդ կորպուսի հրամանատար, տեղակայումը քաղաք Վանաձոր։ Այդ բնակարանը ձեռք բերելու ժամանակ կնքվել է առուվաճարքի եւ հիփոթեքի պայմանագիր, որի պայմաններում միայն այդ բնակարանը գրավադրելու համար, հիփոթեքով բնակարանը, Գրիգորի Խաչատուրովին տրամադրվել է 18.484.000 դրամի վարկային գից։ Դրանից որոշակի ժամանակահատված հետո բանկը Էդգար Գրիգորի Խաչատուրովին խնդրել է ներկայացնել լրացուցիչ գրավ, Գրիգորի Խաչատուրովը խնդրել է իր ընկերոջը, իր երեխաների կնքահորը, ավելի շուտ Էդգար Արշակյանի երեխաները հանդիսանում են Գրիգորի Խաչատուրովի սանիկները, լրացուցիչ գրավով օգնել, ու քանի որ այդ տարածքը Էդգար Արշակյանը այդ պայն օգտագործելիս չի եղել, այդ տարածքը լրացուցիչ որպես գրավ գրավադրվել է բանկում, սակայն վարկային գիծը գումարային առումով ոչ մի դրամով չի ավելացել, այսինքն կոնկրետ այդ տարածքի համար ոչ մի դրամ վարկ չի ստացվել։ Կոնկրետ այդ տարածքի հետ կապված ոնց 2009 թվականին Էդգար Արշակյանը ձեռքա բերել, այդպես էլ այդ տարածքը մինչև այս պահը պահպանվում է։ Հիմա Էդգար Արշակյանին մեղսագրում են մի արարք, որը որ օբյեկտիվ իրականությունում գոյություն չունի։ Ասում են, որ Գրիգորի Խաչատուրովն է իրականում այդ տարածքը ձեռք բերել, որի համար որևէ փաստական հիմք չկա, եւ Էդգար Արշակյանը հանդիսացել է, այսպես ասած, քողարկված անձը Գրիգորի Խաչատուրովի գործարքը թաքցնելու համար, բայց Էդգար Արշակյանը արդեն 1 տարուց ավելի է պնդում է, որ դա իր սեփական տարածքն է, ուղակի կամ անուղակի որևէ ապացույց չկա, որ դա Էդգար Արշակյանի տարածքը չէ, ուղակի կրկին անգամ մանիպուլյացիայի, այդ մտքի թռիչքի ենթադրությունների հիման վրա մեր իրավապահ համակարգը չի վերացել, մենք գիտենք, որ դա այդպես է սկզբունքով աշխատելուց, այսինքն իրանք ի սկզբանե ինչ որ ենթադրություն ունեն ու փորձում են տակա ապացույցներ ստեղծել, որը այս գործում բացակայում է։ Այս պայմաններում Էդգար Արշակյանին կրկին մեղադրանք են առաջադրել այսօր, խափան միջոց է կիրառվել բացակայելու արգելքը, այսինքն բացակայելու արգելքը կիրառվել Էդգար Արշակյանի նկատմամբ, ու մենք գնահատելով, որ տարբերությունը, այսինքն օժանդակությունը եւ արարքը նույն ձևաչափով է պատիժկրում, չենք հասկանում, թե ինչու են Գրիգորի Խաչատուրովին ներկայացրել կալանքի։ Ու եթե օրենքը նույն արարքի հետ կապված տարբեր անձանցներ, տարբեր
դրսևորում են ունում, մենք կարծում ենք նաև, որ ստեղ խտրական վերաբերմունք կա Գրիգորի Խաչատուրովի հետ կապված, այսինքն խնդիրը ոչ թե այդ գործարքն է, խնդիրը ենթադրյալ ինչ-որ քողարկումներ իրականացնելը, որը որ այս գործով բացակայում է, այլ խնդիրը կոնկրետ Գրիգորի Խաչատուրովի անձն է, որ ամեն կերպ ցանկանում են կալանքի հասնել, ինչը համոզված են, որ դատարանը թույլ չի տա այս պարագայում, որովհետև իրավական առումով փողերի լվացման հոդված այս պարագայում ներառել է այս հանցակազմի մեջ ու մեղադրանք ներկայացնելը, դա աբսուրդ չէ, աբսուրդից էլ ավելի այլ բնորոշումներ ունեն, որոնք որ եթերային չեն այս պարագայում, ես չեմ կարող օգտագործել։ Ես կարծում եմ, տեսեք, ես օրենսդրական հիմքերը նշեմ, պատկերացնենք 2003 ժամը 20:09-ին Գրիգորի Խաչատուրովը ձերբակալվել է, դա նշանակում է, որ դատարանը որոշում հրապարակելու համար ունի 24 ժամ մինչև այսօր երեկոյան 20:09-ը, այլ պարագայում պետք է 20:09-ին Գրիգորի Խաչատուրովը պարտադիր ազատ արձակվի։